Հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի այս հարցի շուրջ մի բան ասել։ 2016 թվականին, երբ ես ավագանի էի Նորատուսում, մի հարցի շուրջ վեճ ունեցա եւ միակ ընդդիմադիր ավագանին էի եւ դեմ քվեարկեցի եւ եթե չեմ սխալվում, այդ որոշումը հետո 2021 թվականին նոր չեղարկվեց։ Այսինքն, մինչ այդ պլանային ստուգումը հաշվեքննիչ պալատի, հիմա հարգելի ընդդիմադիր գործընկերներ, այս նախագիծը ավելի շատ դուք պետք է սրան կողմ քվեարկեք, որովհետև ընդդիմադիր ավագանիներին լիազորություն ենք տալիս, հնարավորություն ենք տալիս ինչ որտեղ գրություն գրելու եւ հաջորդ օրը կամ հաջորդ ամիս ստուգում բացելու եւ ստուգելու դրա օրինականությունը։ Ես հասկանում եմ նաեւ ձեզ, ձեր ժամանակ օրինակ գյուղապետերին չէին ստուգում, չէին ուղղություն չէին ցույց տալիս, թողում էին զապաս կալանավոր, կոպիտ ասած, որ հանկարծ ընտրություններին մի բան անես չգնար, միանգամից մտներ պետական վերահսկողական ծառայությունը, կալանավորեր եւ այլն եւ այլն, բայց հիմա մենք ուզում ենք ստուգում անել, ուղղությունը տալ համայնքայի ղեկավարներին, որպեսզի նրանք էլ այդ նույն սխալը չկատարեն։ Եթե նրանք գողություն չեն անում, եթե նրանք թալան չեն անում, իմ կարծիքով այստեղ ոչ մի խնդիր չկա։ Ընդդիմադիր ավագանու անդամներն էլ կողքևորվեն այս հարցից եւ ցանկացած հարցի շուրջ, երբ կմտածեն օրինականության հետ խնդիր ունի, գրություն կգրեն պետական վերահսկողական ծառայություն, կգա կստուգի։ Ես էլ եմ կոչ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։